Այսօրվա դասը նվիրված է ֆունկցիաների օրինաչափությանը։ Մենք իմանանք ինչ էր ֆունկցիան, ինչի համար է օրինաչափություն, ըստ օրինաչափությամբ ինչպես կարող ենք առաջնորդվել։ Հիմա այսպիսի մի հարց, մենք հաջորդ ժամին կամփոփենք նաև մեր անցած թեմաները, ինչ որ անցել էինք, քանի որ այսօր վերջի դասն է, բայց այս դասին մենակ խոսելու ենք ֆունկցիաների մասին։ Հիմա հարց, բոլորովդ ամեն մեկը մի օրինակ եք բերում ու նկարագրում ինչ-որ մի գործողություն, որը ունի 5 քայլ։ Ձեր առավոտը նկարագրեք 5 քայլով, կամ մեկ ուրիշ գործողություն, որ կարող եք նկարագրել 5 քայլով։ Օրինակ։ Ասա, թենիկ։ Իսկ կարող է մի քիչ շատ լինել, թե հենց 5։ Դե առաջարկում է 5 քայլ, կարելի է շատ ասել, հետո քչացնել։ Ես ասեմ։ Ասա թենիկ, դու ես, ասա։ Մերիներ։ Մերի, ասա։ Օրինակ, երբ դպրոց են գնում, սկզբից արցնանալ, լվացվել, հաց ուտել, արցնանալ, հագնվել, լվացվել, հաց ուտել, գնալ դպրոց։ 5 քայլ, շատ բարի, ուրիշ առաջարկ։ Օրինակ, մի վերքեն։ Ես ասեմ։ Ասամ։ Ծաղիկներ ընկելը։ Ապուր պատրաստենք, մի քանի, ասենք, բաներ է, չէ՞, հարկավոր։ Սկզբից լվանում ենք, վերցնում ենք մթերքները, հետո լվանում ենք, հետո կտրատում ենք, հետո ավելացնում ենք, հետո եփում ենք։ Վերջում էլ ուտում ենք։ Մի օրինակ էլ ես ասեմ։ Օրինակ սառը տնկելը, փոսը փորում ենք, ծառը դնում ենք, հետո հողը լցնում ենք, ջրում ենք, նոր մի քանի տարի անց կարելի է պտուղները արդեն հավաքում ենք։ Շատ բարի, հիմա ձեր այսքան գործողություն նշեցիք, չէ՞, ամեն ֆունկցիայի մեջ 5 հատ գործողություն ասեցիք, որ ինչ-որ արդյունք ստացանք, չէ՞, արթնացանք, արթնվեցինք, ինչ արեցինք, գնացինք դպրոց, արդյունք ստացանք, հասանք դպրոց։ Հիմա այս գործողություններից որևիցե մեկը ավելի մանրամասն նկարագրեք։ Այսինքն 5 քայլից ավել։ Մի գործողությունը։ Հա, մի գործողությունը 5 քայլից ավել։ 5 քայլով նկարագրեք օրինակ։ Օրինակ արթնացա, օրինակ արթնանալ, ցես կարանկանանք, միջև աչքերը բացես, միջև երկենաս կանգնես, հետո միջև հագնես խողաթափենք, այդ քայլով գնաս դեպի լողասենյակ լվացվելու համար։ Քայլերը որ հերթով անելով գնաս։ Երկենաս նստես, հետո կանգնես, չէ՞։ Կարելի է, չէ՞, ավելի մանրամասն այդ գործողությունը նկարագրել։ Ուրիշ մեկ օրինակ էլ ասենք, ու անցնենք առաջ։ Այս ձեր ասացի միջից, օրինակ դպրոց գնալուց, չէ՞, սկսեցիք տանից դուրս գալ, հաջորդ քայլը դուք ասեք։ Սպասել ավտոբուսին։ 2, հետո ավտոբուսը կանգնի, չէ՞, 3, նստենք ավտոբուսը։ Դուք նստեք Գնանք ավտոբուսով։ ու գնալ արդեն 5։ Լավ։ Հասանք իջնենք 6, հասանք դպրոց 7, լավ, թող 7-ը։ Այսինքն մեր ասած ամեն քայլը նաև կարող ենք ենթաքայլերի, չէ՞, բաժանել ու ստանալ ավելի բարձ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արշակը միացած։ Այո։ Ամեն խոսում է այսօր։ Հա, խոսում եմ, բայց ինձ հարցեր մի տվեք էլի։ Նա ինքը բացակայել է, խնդրեց, որ ձեզ տեղեկացնեմ, որ բարդ հարցեր են չտակ։ Լավ, մի քիչ իջնենք, Սարա ջան։ Ոչ մի բանն էլ բարդ չէ, մեկ անգամ լավ ենք հասկացել, չէ՞, բոլորս էլ հասկացել ենք։ Այո։ Ձեր կարծիքով մենք ստեղ նյութ չենք ուսումնասիրում, Սարա։ Մի վերքյան, հսունեմ։ Մենք այն առաջինը, որ թվարկեցինք, որ մի անգամից առանձին քայլեր ասեցինք, էդի բարձր մակարդակի քայլերի հավաքածուն էր,
Իսկ այն որ ավելի པարզ ասեցինք, եթե ավելի པարզ քայլերի հաջորդականություն էր, լավ։ Չէ, այստեղ ուղղակի հարցերն եք տալիս, հետո սրանց հետո են ուտում։ Լավ, թող իրանք հարցերը կարդամ, պատասխանեն, որ նորից ես չկարդամ, ով որ հարցին կցանկանա, թող կարդա ու պատասխանի։ Անկեղծ ասած, ես հարցը չհասկացա։ Մենք խնդրենք թող Սարան պատասխանները ցույց տա։ Մի վրկա։ Այսօր եղեք, ձեզ մոտ երևում է մի քիչ։ Որտեղ անես, երևի։ Հա, երևում է։ Ուսում սևացել, բայց ինչ-որ խնդիր կա դոկի հետ։ Կարող եք մեկը կարդալ։ Բարձր մակարդակի։ Հա, բարձր մակարդակի քայլերը շատ ավելի հեշտ է տրամաբանել եւ պարզ դարձնել։ Ահա, տեսեք, մենք ասացինք բարձր մակարդակի քայլեր, մի հատ որ պիտի գնանք դպրոց, ուսարկեցինք ավելի պարզ, որ ավտոբուս պիտի գա, պիտի սպասենք, չէ՞։ Ավելի հեշտ է դարձնել պարզ քայլերով հաջորդը։ Երբ ավելի հարմար կլինի ցածր այդ պարզ քայլերը օգտագործել ձեր կարծիքով։ Երբ անհրաժեշտ է ավելի քիչ քայլերի հաջորդականության նկարագրել որևէ Կամ կոնկրետ գործողություն։ Պատկերացրեք, եթե մի շատ մեծ խնդիր է, բարդ, որ պիտի ալգորիթմ կազմենք, հարմար կլինի այդ մեծ բարձր մակարդակի հավաքածու ունեցող խնդիրը, բաժանենք փոքր մակարդակի պարզ խնդիրների ու բաժանենք ձեզ։ Հետո դուք գրեք այդ խնդիրները ամեն խնդիրը լուծեք, բերեք տակին, ես միացնեմ, անեմ մի հատ բարձր մակարդակի խնդիր։ Երրորդն է քննարկենք։ Քննարկենք։ Պարզ է, չէ՞ դրա իմաստը, որ բարդ խնդիրը, բարձր մակարդակի կարելի է բաժանել ավելի պարզ հասանելի տարբերակների, տալ տարբեր մարդկանց, որոնք կգրեին տվյալ խնդիրները ու կհավաքեին միտեղ կստանային արդյունք։ Եվ կստացվեր արագ, չէ՞, եւ կաշխատեին բոլորով։ Պարզ է, չէ՞ իմ ասածը։ Ձեր կարծիքով այս դեպքում ո՞րն է ավելի հեշտ մտածել։ Այս մի բաց պատասխանը թող իրանք ասեն։ Այս բարդ քայլերը, թե բարձր մակարդակի, թե որ ավելի պարզ կարգենք։ Պարզ երևի։ Շատ ճիշտ է, որովհետև պարզը բարձր մակարդակի հարցերը։ Ահա։ Հիմի տեսեք դուք առօրյա կյանքից եք ասում, ամեն օր առնչվում եք, գիտեք դրա իմաստը, չէ՞, իսկ եթե ոչ մի բան չգիտեք, ավելի հեշտ կլինի պարզից սկսել։ Լավ։ Անցնենք առաջ, պատասխանը ցույց տուր, Սարա ջան, ցույց տուր, նոր անցնենք առաջ։ Իմացանք, որ բարձր մակարդակի քայլերը շատ ավելի հեշտ է տրամաբանել եւ պարզ դարձնել։ Պարզի դեպքում ավելի մանրամասներ ներկայացնում քայլերը, որ ավելի բոլորիս էր հասանելի դառնում։ Եվ երևի անցնենք առաջ, եթե հարցեր չունենք։ Հիմա այս ըղումը խմբերով երևի անենք, քանի աշակերտ էր միացել այսօր։ 8 սպայն։ 3 խումբ անենք։ Եկեք 3 խումբ անենք։ Սար 3 խումբ սարքի, թող մի խումբը 2 աշակերտ լինի։ Այսօր արշակը պատմելու է, այնպես որ Արշակ ջան կսովորես։
երեկվա նման պետք է անենք։ Այսօր կբաժանեք նյութը խմբի մեջ բոլոր աշակերտներիդ մեջ ու կսովորեք։ Լավ։ Տրամադրում ենք 10 րոպե։ Հիմա խմբերով ենք բաժանվելու։ Խմբերով ենք բաժանվելու։ Խումբ զույգ տենց մոտավորապես։ Մի 5 րոպե ընդհանուր կկարդակ, հետո իրար հետ կարող եք քննարկել։ Ռիմային ու Սոնյային արեք 2, մնացածին 3-3։ Բոլորով վերադարձանք, չէ՞։ Այո, Ահա, Կար մի բան, որ կարդացինք, չհասկացանք։ ոչ, պարզ էր։ Շատ բարի։ Հիմա սկսելու ենք պատմել։ Առաջի խումբը թող սկսի։ Ահա, մենք ենք սկսեմ։ Եք։ Ո՞վ չեք եղավ։ Հարցեր ունեք, իրանց կամ ընթացքում չհասկացած կարող եք տալ։ Լավ։ Ֆունկցիոնալ օրինաչափություններ աշխատանք ֆունկցիաների հետ։ Էկրանին ինֆորմացիա արտադրելու համար ինչպես դենք օգտագործում ենք print հրամանը, երբ ուզում ենք ներմուծել փոփոխականի արժեք օգտագործում ենք input եւ այլ հրամաններ։ Օգտագործել ենք որոշ մեթոդներ, որոնք իրականում ֆունկցիաներ են, բայց հայտարարված են յուրահատուկ ձևով։ Մինչև այժմ բազմիցս հանդիպել են ֆունկցիաներ, որոնք օգտագործել են որպես գործիք, ժամանակ կատարելու հոգնեցուցիչ աշխատանքներ բարձրացնելու համար։ Այժմ կծանոթանանք ևս մի այսպես ասած ֆունկցիայի տեսակի, որը շատ հեշտությամբ կարողանում են կատարել մեր տրված գործողությունները եւ աննշան փոփոխություններ են կարողանում կատարել եւ բազմիցս կրկնվում են։ Այսպես օրինակ, դիտարկենք հետեւյալ օրինակը։ Եթե նկար առաջինում, ինչպես տեսնում ենք, 4 թվեր է ներկայացված A, B, C թվերը եւ անհրաժեշտ է որպեսզի այստեղից գտնենք թվերի մեծագույնի արժեքը, այսինքն մաքսիմումը։ Նախ եւ առաջին մենք կարող ենք այսպես վարվել, այդ 4 թվերը բաժանենք երկու զույգերի A, B եւ C թվերի, որի ժամանակ կհամեմատենք նախ եւ առաջին A եւ B թվերը եւ դրանցով C եւ D թվերը։ Այսպես օրինակ, սկիզբը ներմուծենք A, B, C թվերը, որտեղ A-ն մեծ է B-ից, այսինքն մաքսիմում 1-ը հավասար է B կամ մաքսիմում 1-ը հավասար է A-ի։ Հաջորդում, որ C-ն է մեծ D-ից, այս դեպքում մաքսիմում 2-ը հավասար է D-ի կամ մաքսիմում 2-ը հավասար է C-ի։ Այս դեպքում մաքսիմում 1-ը կամ պետք է մեծ լինի մաքսիմում 2-ից, կամ մաքսը պետք է հավասար լինի մաքսիմում 2-ի, կամ պետք է հավասար լինի մաքսիմում 1-ի։ Այս դեպքում արտածում ենք մենք մաքսը, որը ստացել ենք եւ ավարտում ենք։ Հաջորդ դեպքում, եթե օրինակ ավելի այսպես հակիրճ ներկայացնենք, կլինի հետևյալ կերպ. Սկիզբ ներմուծում ենք ABC թվերը, մաքսիմում 1-ը պետք է հավասար լինի մաքսիմում A եւ B-ի, կամ մաքսիմում 2-ը պետք է հավասար լինի մաքսիմում C-ին եւ D-ին։ Մաքսիմումը հավասար կլինի մաքսիմում 1, մաքսիմում 2-ի, արտածել մաքսը եւ այսպեսով մենք ավարտենք։ Այսինքն միևնույն գործողությունը թվերի զույգի մեջ մեծագույն արժեքը գտնելը կատարվում է 3 անգամ, որի ժամանակ բլոկ սխեման կարելի է պարզեցնել, եթե սահմանենք երկու թվերի մեծագույն գտնելու գործողությունները որպես ֆունկցիա։ Այնուհետև հիմնական ծրագրի մեջ կանչենք ֆունկցիային մուտքային պարամետրերի փոխարեն դնելով կոնկրետ արժեքները։ Երբեմն խնդրի լուծման ալգորիթմը բավականին երկար է լինում, կարող ենք փորձել հաղթահարել խնդիրը, փորձելով մեկնաբանություն գրել կոդին, չափազանց շատ մեկնաբանություններ կոդն ավելի է մեծանում եւ ավելի դժվարանում ընթացքը, ոմանք ասում են, որ լավ գրված ֆունկցիան պետք է ամբողջությամբ դիտել մեկ հայացքով, այսինքն եթե օգտագործում ենք մեկնաբանություններ, պետք է օգտագործենք սահմանափակ, որպեսզի դժվարություն չառաջանա եւ շատ հեշտությամբ կարողանա աշխատել մեր գրված կոդը, մեր գրված ֆունկցիան։ Շատ բարի։ Շարունակում ենք։ Հարցեր կա ինչ-որ մեկի մոտ էս պատմածի վերաբերյալ։ Եթե կա, հիմա ասեք, հասկանանք միասին։ Լավ։ Փաստորեն հասկանում ենք, որ ֆունկցիան նախատեսված է մի շարք հրամանները խտացնելու, հակիրճ ներկայացնելու ամենապարզ ձևով։ Լավ, չենք մոռանում։ Դրա իմաստը էդ է ծրագրի ներսում։ Ընդ որում ամեն մեկը կարող է մի ֆունկցիա գրել ու միացնելով ստանալ խնդիր։ Ֆունկցիայի ներսում գրված փոփոխականը լոկալ է եւ այդ փոփոխականը աշխատում է մենակ տվյալ ֆունկցիայի մեջ։ Լավ, եթե այս հայտարարել տվյալ ֆունկցիայի մեջ, ինքը միայն այդ ֆունկցիայի համար է աշխատելու։ Անցանք առաջ։
Հեսա հետ են գալու բլոկ սխեման, մենք անընդհատ ծրագրով ենք աշխատել, ես միշտ ծրագրով եմ ցույց տվել, քանի որ հենց նպատակը ծրագրի հետ աշխատանքի ավելի զարգացնելն է, բլոկ սխեմաներին քիչ ենք անդրադարձել, հետ կգան բլոկ սխեման մի հատ նորից կքննարկենք միասին։ Շարունակում ենք։ Ես շարունակեմ։ Հա, Երբեմն խնդրի լուծման ալգորիթմը բավականին երկար է եւ նման դեպքերում խնդիրը բաժանում ենք առանձին կտորների եւ դրանցից յուրաքանչյուրը կատարվում ֆունկցիայի տեսքով։ Մեծ նախագծերի ժամանակ աշխատանք կարելի է բաժանել բազմաթիվ ծրագրավորողների միջև, խնդիրը բաժանելով մասերի, թույլ տալով, որ յուրաքանչյուրը գրի կոդի մի հատված, այնուհետև միավորենք դրանք մեկ մոդուլի մեջ, ֆունկցիան սահմանում ենք հետևյալ ձևով, dev եւ ֆունկցիայի անվանումը, ֆունկցիան միշտ սկսում ենք դեպը, լավ, որ իմանանք ինքը ֆունկցիա է, ինքը ունի dev առանցքային բառից, որին հաջորդում է ֆունկցիայի անվանումը։ Ֆունկցիան կոդի բլոկ է, որը կատարում է որոշակի առաջադրանք, եթե այն կանչվում է։ Կարող ենք ֆունկցիաներ օգտագործել կոդի բազմակի օգտագործման, ավելի կազմակերպված եւ ավելի ընթերնելի դարձնելու համար, եւ ֆունկցիաները կարող են ունենալ պարամետրեր եւ վերադարձվող արժեքներ, դիտարկենք հետեւյալ օրինակը։ Առաջին ֆունկցիայի կանչի մեջ մուտքային պարամետրեր չունենանք, dev message հայտարարում ենք message անվանումով ֆունկցիա եւ print hello ֆունկցիայի մարմինն է եւ ծրագիրը իրագործելուց հետո էկրանին կտեսնենք hello բառը։ Իսկ օրինակ երկրորդ ֆունկցիայի կանչի մեջ մուտքային պարամետր ունենք dev hello name եւ name դաշտում ինչ որ փոփոխական ներմուծենք, եթե օրինակ ներմուծենք անի, ապա ծրագիրը իրականացնելուց հետո կստացվի hello անի եւ սովորաբար ֆունկցիան մուտքում կարող է ընդունել արժեքներ։ Մի հատ ծրագիր աշխատեցնենք, քո ասածը բոլորս հասկանանք, անցնենք նոր առաջ, լավ։ Այս դեպքում ինքը դատարկ է, այստեղ արդեն լրացված, հիմա փորձենք քո ասած անին գրենք իր ներսում, նախ պահպանում ենք, այս save գործողությունը կարելի է իրականացնել control եւ s ստեղների օգնությամբ միաժամանակ։ Ես ցույց եմ տալիս, որ դուք անընդհատ տեսնեք, լավ։ Հիմա ասում է ստեղ անուն գրի, իմ մոտ հայերենը չէր գրում, անի, ինքը ասեց, տեսակ, որ իր ծրագիրը աշխատեց, ֆունկցիա ունենք, տեսեք, ունենք ֆունկցիա, որը ունի մարմին եւ իր մարմինում եղած ինֆորմացիան մենք կարողացանք input անել ինչ-որ ինֆորմացիա եւ print անել նորից էկրանին, այսինքն իրանը նորից կանչել։ Հաջորդ ֆունկցիայի մասին սպասի, դու հետիքա խոսես, այն խմբերից թող մեկ ուրիշը պատմի, մյուս խմբերից։ Նունե կարաս դու ասես, որովհետեւ այս հատվածը դու ես սովորել, ես ռիմայի հատվածն էի սովորել, դրա համար։ Ասա Նունե ջան։ Օրինակ 3-ը պատմեմ։ Օրինակ 3-ը պատմի, ես էլ օրինակով ցույց կտամ։ Օրինակ այդ ժամանակ օրինակ 3-ում պետք է sum անվանումով ֆունկցիան ունենա 3 մուտքային արժեք։ Օրինակ 3-ը փոփոխական գրենք։ ABC օրինակի համար։ Դրանից հետո 3 թվերի գումարի արժեքը վերադարձնում է return հրամանի միջոցով։ Միշտ հիշեք, return-ից հետո գրած ինֆորմացիան, եթե դատարկ է, ցույց չի տալու ինքը։ Լավ։ Ինչ որ գասնի այդտեղ ու խնդիրը վերջ, ելքանի, ավարտի։ Լավ։ Հետո պետք է print անենք եւ ներմուծել x-ի արժեքը։ Եթե return լավ պատմիր, ահա։ Դրանից հետո պետք է տարբեր գործողություններ գրենք, օրինակ x-ը հավասար է int input, հետո print ներմուծել y-ի արժեքը, դրանից հետո y-ը հավասար է int input, դրանից հետո պետք է գրենք print եւ ներմուծել z-ի արժեքը,
Հետո նորից գրում ենք z-ը հավասար է int input եւ վերջում պետք է գրենք print x գումարած y գումարած z-ը հավասար է sum x y z։ Ու եթե կոդի մեջ օգտագործում է return հրամանը, դրանով ֆունկցիան վերադարձնում է արժեք եւ ավարտում է իր աշխատանքը։ Եթե return-ից հետո ոչինչ գրված չէ, ուրեմն էկրանին non տարածվի։ Այսինքն ինքը դատարկ է, լավ, եթե return-ը դատարկ է, ինքը non է գրելու, քո ասած խնդիրը աշխատացրեցի ես, x-ին ասում է արժեք տուր։ Ասենք 6, այս սխալ ասում։ Ինչ վերեց սխալ։ Նորից անենք։ Այս իրար հետ է ծրագիրը աշխատում։ Տեսեք, x-ին արժեք տվեցի, այստեղ հենց հրամաններով գրված, այս որ հենց սկզբում ինֆորմացիա եմ տեսնում, էսի print-ի օգնությամբ է լինում, լավ, ես էլի ասեմ։ Տեքստային փոփոխական է ներմուծում, հաջորդը ասում է y, էսի մեզ ուշելու համար է նախատեսված, ես էլի եմ ասել, հիմա ասում է z-ին արժեք տուր, հիմա պիտի գործողություն կատարի, այս կամը քանի որ սիմվոլային է, նույնությամբ գրում է, այս արդեն կատարում է գործողություն, մենք սում գործողությունը 3 անցել ենք, չէ, ինչ գործողություն է իրականացնում է, ով կասի, ինչի համար է սումը նախատեսված, Գործակիցների գումարը հաշվելու համար։ Իսկ որ սումը գումարն է, շատ բարի, ընդունեցինք, իսկ որ գումարման նշան էին դնում, այդ ինչ է նշանակում։ Գտնում ենք միջին թվաբանականը։ Չէ, ասենք երկու ցուցակների մեջ գումարման նշան էին դնում, ոչ թե սում ասենք։ Հա, կներեք, միավորումներ, չէ։ Միավորումներ, շատ բարի։ Ունենք ինչ-որ բան ավելացնելու 10-ից։ Իշկար պատմեցինք, հիմա լսում ենք Արշակին, ինչ հատված ինքը սովորել էր, թող պատմի։ Որ ճիշտն ասեմ, չեմ կարողանում պատմեմ։ Լավ, քեզ հարց կտանք վերջում։ Մի հատ, շատ չենք տա, որ նեղվես։ Ձեր կարծիքով, երբ կարելի է կիրառել ֆունկցիան։ Մենք իմացանք ինչի համար էր, չէ՞ ֆունկցիան։ Երբ էր կարելի կիրառել։ Մենք ասում ենք, չէ, խնդրում կար կրկնվող հատվածներ, չէ։ Ավելի մեր գործը հեշտացնելու համար, ծրագիրը պարզ սարքելու համար, չէ։ Այսպես մենք այդ մի շարք տիպի թվեր անհրաժեշտ է, որ գտնենք մեծագույնը կամ իրենց գումարը եւ այլն ֆունկցիաների միջոցով հեշտությամբ կգտնենք։ Շատ բարի։ Մեր գործը հեշտացնում է ֆունկցիան, թե ոչ։ Այո, հեշտացնում է։ Ֆունկցիայում փոփոխական կիրառում ենք, թե ոչ։ Կիրառում ենք, չէ, օրինակ այստեղ name դաշտում մենք կարող ենք ցանկացած անուն գրել։ Իսկ եթե կարող ենք ընթացքում ծրագրի փոփոխվել, ինքը համարվում էր փոփոխական։ Ինչպես էր գրվում ֆունկցիան։ Ինչից էինք իմանում, որ դա ֆունկցիան է։ Նախ առաջինից պետք է dev առանցքային բառը գրվի, դրանից հետո ֆունկցիայի անվանումը։ Շատ բարի։ Ինչ առավելություն է տալիս ֆունկցիայով կազմված խնդիրների լուծումը։ Մենք նշեցինք, որ կարելի էր խնդիրը բաժանել մասերի, չէ, այդ մեկ առավելություն էր։ Ու քո գործը հեշտացնել։ Հիմա դուք ասեք, ինչ առավելություն կտար ֆունկցիան։ Եթե մենք կիրառեինք օրինակ 4 թվերից մեծագույնը գտնելու ժամանակ, չէ, ոչ թե այդպես հաջորդական, այլ ֆունկցիայի օգնությամբ։ Ինչ առավելություն կլիներ։ Ավելի կարճ լուծենք ու հեշտ, ավելի լուծենք ու ավելի հեշտ։ Ու ավելի հեշտ։ Շատ բարի։ Կար մի բան, որ չհասկացանք, չիմացանք ինչ է ֆունկցիան։ Փաստորեն ֆունկցիայի օգնությամբ կարող էինք պարզեցնել խնդիրը, չէ՞։ Կոդի կրկնվող մասերից ազատվել, այսինքն միտեղ դրել ֆունկցիա եւ ավարտել։
Ֆունկցիան սահմանելու համար պարտադիր դեֆ էր գրվում, ֆունկցիան ուներ անուն, ֆունկցիան ուներ մարմին։ Ստանդարտ ֆունկցիաներն են print-ն ու input-ը, որ իր մեջ օգտագործվում էր։ Լավ։ Հիմա եկեք մի քիչ խոսենք բլոկ սխեմայից։ Բլոկ սխեմայում ամեն բլոկն ունի իր իմաստը։ Անիմաստ գծելաձևը ունի իր իմաստը։ Ես անցած օրն եմ նշել, բայց այսօր ավելի լավ ասենք, 5 րոպե դեռ ունենք։ Ինչ որ մենք ֆունկցիաների մասին ասնելու ենք, անցանք, չէ, Սարա։ Ինչու կներեք։ Ֆունկցիաների մասին ինչ կար, անցանք, չէ, այդտեղ որ պիտի նայենք։ Հա, նայել մի անցել ենք։ Լրիվ անցել ենք։ Հիմա բլոկ սխեմայից ենք մի քիչ ուսումնասիրում ու ավարտենք այսօր։ Սկզբի եւ վերջի բլոկները նման են իրար։ Այն հարցերը բաներացիք, թե բացենք առանձին պատասխան։ Ես հարցերը տվեցի արդեն, ինչի ֆունկցիաները, ինչ ձևեր գրվում։ Բանը ակնկալվողները բանը պետք չի, չէ՞, արդեն պատասխանեցի։ Հա, ես ասեցի նաեւ ճիշտ պատասխանները։ Հա, օքեյ։ Սկիզբը եւ վերջը ունեն նույն տեսքը, բլոկ սխեմայի ներսում։ Նույն խնդիրը ես էլի եմ ասել, կարած գրես բլոկների օգնությամբ, կարած գրես բառերի օգնությամբ, որին անվանում ենք բառաբանաձևային։ Այստեղ ալգորիթմը գրված է բլոկ սխեմայի օգնությամբ։ Մենք Python-ում գրում ենք բառաբանաձևային տարբերակով։ Նույն բանը գրում ենք բառելով։ Եթե մենք այստեղ օվալը դրեցինք, մենք արդեն հասկացանք սկիզբ։ Իսկ այնտեղ պիտի մենք գրենք սկիզբ։ Հաջորդը նման են, սկզբի եւ վերջի ավարտի բլոկներն են նման, ներմուծման եւ արտացման բլոկներն են իրար նման, ներմուծման բլոկի ժամանակ գրվում այն պարամետրերը, որ պիտի նախապես իրան տաս ծրագիր աշխատելու համար, իսկ արտածելու բլոկը նախատեսված է, թե վերջում ինչ արդյունքից մենք ասել ենք, չէ, վերջում պիտի պարտադիր ալգորիթմը գրելուց հետո արդյունք ստանանք։ Լավ, ներմուծման եւ արտացման բլոկը նման են իրար, ունեն զուգահեռագծի տեսք։ Ներմուծման բլոկի օգնությամբ ինֆորմացիա ենք ներմուծում համակարգ input հրամանի օգնությամբ, արտացման բլոկն էլ print հրամանն է։ Լավ։ Այս բլոկը նախատեսված է պայմանի համար։ Պայմանի ալգորիթմի դեպքում կամ ճյուղավորված ալգորիթմի դեպքում սրանից արդեն իմանում ենք, որ ինքը ճյուղավորված է։ Ինքը ունի երկու ելք։ Թույլ է տալիս կատարել իր պայմանի երկու դեպքը, կամ ճիշտը կամ սխալ։ Տվյալ դեպքում պլյուսը համարվում է ճիշտ ճանապարհը, իսկ մինուսը սխալ։ Լավ։ Այս ուղղանկյան միջի գրվածը համարվում էր վերագրում ցանկացած բլոկ սխեմայի մեջ։ Վերագրումն ինչ էր իրականացնում։ Ով կասի, ինչ էր վերագրումը իրականացնում, հաշվում էր որ կողմինը, վերագրում որ կողմին։ Տվյալ դեպքում եթե մաքսիմում 1 կողմին ու աջ կողմին։ Շատ բարի, աջ կողմինը հաշվում էր ու վերագրում ձախ կողմի եղածին, չէ։ Եթե ես հաջորդ անգամ max 1 օգտագործեմ, ինքը b-ի հավասար է լինելու։ Լավ։ Այո, վերագրման գործողությունը ես ասել եմ, որ հավասարման գործողությունը չի։ Վերագրման գործողությունը հաշվում աջ կողմում ինչ կա, վերագրում ձախ կողմում եղած փոփոխականին։ Այստեղ կար բլոկ, որ չիմացանք ինչի համար է նախատեսված։ Ինչ տեսք ունի ներմուծման արտացման բլոկը։ Բարձր արդեն։ Նույն տեսքի։ Նույն տեսքի, իսկ ինչ տեսքի։ Տեսքի, հա, նույնն է։ Անուն ունի, չէ։ Զուգահեռա։ Նման չի զուգահեռագծի։ Դուք չեք անցել զուգահեռագիծ։ Անցել ենք։ Շատ բարի։ Իսկ տեսեք, մի հատ պայմանի նշան եմ դրել, գրել եմ a-ն մեծ է b, եթե ես նույնը գրեմ Python-ով, ինչպես պիտի գրեմ։ Կարող ենք ասել, որ հրամանը Python-ով պիտի գրենք, որ պայման նշանային։ Որ ասում ենք s-ի մեծա սրանից, ուրեմն գրի s։ Մաքսիմում։ Եթե Python-ի հրաման։ Եթե թարգմանի անգլերեն։ Ոնց են գրում, օրինակ, s-ի եթե մեծ է սրանի, շատ ապրես, ասեք, if հրամանի, այս բլոկը if հրամանն է իրենից ներկայացնում։ S մյուսը քայլը գնաց, s-ի else հրամանն է։ Լավ, if եթե s-ի ճիշտ է s կատարի, else s կատարի։ Լավ։
Նույնն է իշ ծրագրի մեջ, առաջ տարբերության։ Հիմա այս կամը պարզ էր, ինչի համար ֆունկցիաներ օգտագործեցինք։ Օգտագործեցինք ավելի կարճ, Որ ավելի հեշտ լինի։ Ու կարճ։ Ինչ հրամանի օգնությամբ ենք հասկանում, որ ինքը ֆունկցիա է։ Դեպ հրամ։ Դեպ հրամանի օգնությամբ։ Կար աշակերտ, որ չհասկացավ։ Եթե չեք հասկանում, հարցրեք, լավ։ Այս կամը երևի այս ժամին, չէ, Սարա, ինչ-որ ժամանակն էլ ավարտվեց, 10-ն էլ ամբողջությամբ ասեցի։ 10 րոպեից եկեք։ Լավ։ Ինչ է ֆունկցիան, երբ կարող ենք այն օգտագործել։ Ով կասի։ Սաթենիկ ձերք ես բարձրացրել, ասա։ Ինչ է ֆունկցիան։ Ես պատասխանեմ։ Ինչի Սաթենիկը չի կարող։ Սաթենիկը ձայնի հետ խնդիր ունի, ինձ ասաց, մի քիչ ավելի ուշ կմիացնի։ Լավ։ Մերի։ Ֆունկցիան ցույց է տալիս փոփոխականի կախումը մյուս փոփոխականից։ Լավ, ուրիշ։ Ավելացնեմ։ Այդքան էլ չբնութագրեց։ Ֆունկցիան կոդի բլոկ է, որը կատարում է որոշակի առաջադրանք եւ այն կանչվում է։ Շատ ապրես։ Ինքը նույն ծրագրի մեջ կարող է անընդհատ կանչվել։ Եթե անունը գրեցին, ինքը հասկանում է, որ դրա մասին էր խոսքը։ Կարող է մի ֆունկցիա գրես, 10 անգամ կանչես իրան։ Լավ։ Դրա համար է, որ մենք ասում ենք ֆունկցիան օգտագործելիս, եթե պիտի 10 տեղ նույն բանը գրես, մի հատ ֆունկցիայի մեջ ես գրում ու իրան կանչում իր անունով։ Լավ։ Բա ինչի ենք ասում, կոդի ծավալը փոքրացնում ենք, չէ, կրկնվող հատվածները դուրս ենք անում։ Այ սենց ենք իրականացնում։ Իր անունը որտեղ կանչեցինք, այդ անունով ֆունկցիան գնում, ինքը գտնում, իրականացնում է այդ պահին։ Լավ։ Այո։ Մեր կհեշտացնի, թե չէ ֆունկցիան։ Հեշտացնում է մեր աշխատանքը, ավելի կրճատում է։ Շատ ապրես, առաջին հերթին կոդերի թիվն է կրճատում, ծրագրի ներսում, չէ։ Այո։ Երկրորդ հերթին անընդհատ նույնը չես գրում։ Լավ, ինչպես ենք սահմանում ֆունկցիան։ Սարա ջան, պատասխանը բաց։ Նույն է, ինչպես ենք սահմանում ֆունկցիան։ Ֆունկցիան դա կոդ է։ Իսկ ինչպես ենք սահմանում, իր հրամանի անունը ասա, որ իմանում ենք այդտեղից է ֆունկցիանը սկսվեց։ Ես ասեմ։ Սոնյան, ասա։ Դեպ։ Շատ ապրես։ Ինչ ունի ֆունկցիան։ Ունի անուն, մարմին։ Շատ ապրեք։ Կարող է լինել դատար։ Ոչ։ Ոչ։ Կարող է լինել, նախապես հայտարարելուց հնարավոր է լինել նաև դատարկ, լավ։ Որ հրամանի օգնությամբ վերադարձրեց արժեք ֆունկցիան։ Ռեկ։ Ահա։ Որ հրամանի օգնությամբ էր վերադարձնում արժեք։ Ռեքորդ։ Ռեստո։ Ռեթուրն, բացում ենք պատասխանը։ Մենք ֆունկցիան կարող ենք կանչել ցանկացած պահի, որ պահին այդ ֆունկցիայի անունը գրեցինք, իր միջի արժեքը ինքը ռեթուրն է անում, մեզ ցույց է տալիս։ Ռեթուրն հրամանը կարող է դատարկ լինել։ Եթե Եվ ինչ էր ցույց տալիս, եթե դատարկ է լինում։ Եթե դատարկ է լինում, ցույց է տալիս նոն։ Նոն։ Քանի ռեթում կարող ենք օգտագործել ձեր կարծիքով նույն խնդրում։ Մեկ։
Այդքան էլ ճիշտ չէ, կարող ենք շատ օգտագործել, բայց կաշխատի միայն առաջինը։ Հա։ Նորից ենք ասում, ինչ նպատակով ենք ֆունկցիա օգտագործում։ Ամեն մեկս մի բան ասում ենք։ Ֆունկցիան օգտագործում ենք մեր աշխատանքը ավելի հեշտացնելու եւ կոդը ավելի երկար չգրելու, այլ հակերձ ներկայացնելու համար։ Լավ, ավելացնելու բան ունենք։ Չունենք ավելացնելու բան։ Իրան պիտի պարտադիր կանչենք, որ աշխատա, թե ինքը իրան աշխատում է հենա։ Պետք է կանչենք։ Շատ ապրես, որովհետև դու գրել անցել ես կոդերը, էլի քեզ այդ հրամանը, այդ ֆունկցիան պետք է պիտի գրես, պիտի անպայման իրան կանչես։ Իր արդյունքը տեսնում ենք ռետուր հրամանի միջոցով։ Հիմա բաժանվում ենք խմբերի, չէ՞ Սառա։ Ահա, ես եմ իվերքեն ֆայլը գտնեմ։ Կուզես իջի մի քիչ ներքև ես մենք անենք ճիշտն ու սխալը գտնենք, ինչև դու որոշես։ Տեսեք։ Հա, լավ չէ, կարդանք նոր անենք, ես ասեցի, բայց կարողա չպատկերացրեցին, թող կարդան նոր անենք։ Խնդրում մի հատ սխալ կա, հեսա միասին կորոշենք որն է այդ սխալի պահը, բաժանվենք 3 երևի բաժանենք էլի խմբերի, իրանք ամեն մեկը իր համար կարդա։ 8 ենք, չէ, Սառա, թող զույգերով ես մեկը իրականացվի։ Հա, հեսա մի հատ փորձում։ Թող զույգերով իրականացնենք, կարող են ընդ որում իրար պատմելով, բաժանեն կհասցնենք, քանի րոպե է տրամադրված։ 10 րոպե։ 10։ Հասցնեն։ 5 րոպե թող ամեն մեկը նյութը կարդան, 5 րոպե իրար բացատրեն։ Մի հատ կասեք, սա էր։ Այս ավելված մեկնա, չէ։ Հեսա ես նյութերի մեջ նայեմ, ասեմ։ Ավելված։ Այստեղ զուգահեռ դաս են անում, խառնել են սաղ ֆայլերը, ուզում եմ հասկանամ որտեղ են։ Define կազմել ֆունկցիա այդ է, որը մուտքում ստանալով 2 թիվ, վերադարձնում է այդ կողմերով, որը ուղղանկյան պարագիծ է։ Այդ է։ Երեխեք ուղարկում եմ բանում, չատում։ Եկեք միասին քննարկենք խնդիրները։ Կարծում որ չհասկացավ խնդիրը։ Մենք կարդացել ենք, իրար բացատրել ենք խնդիրները, ժամանակ ունեինք, ամեն մեկս մեր խնդիրը բացատրել։ Լավ։ Եկեք այս խնդիրը իրար հետ վերլուծենք, սխալը գտնենք։ Չէ, եկեք դեր սովորած առաջինը պատմենք, որ չմոռանանք, ես Python-ով կբացեմ ցույց կտամ, աշխատանքի սկզբունքը կբացատրեմ, նոր սխալը կգտնենք։ Լավ, եկեք պատմենք։ Առաջի խնդիրը, Արշակը հասկացել ամ որևիցե մի խնդիրը։ Արշակը։ Ես լսում եմ ձեզ, ոչ, չեմ հասկացել։ Լավ, չես կարող մի խոսքով պատմես։ Ոչ։ Լավ։ Իմս երկրորդ խնդիրն էր, ես պատմում եմ, թե առաջինը նոր երկրորդը։ Առաջինով հասկացել, թող ինքը պատմի։ Ես հասկացել եմ, կարամ պատմեմ։ Ու բոլորս սկսում ենք հասկանալ։ Սկսեցինք։ Մեզ անհրաժեշտ է կազմել ֆունկցիա, որը մուտքում ստանալով 2 թիվ, այդ 2 թվերը կլինեն ուղղանկյան լայնությունն ու երկարությունը,
վերադարձնում է այդ կողմերով ուղղանկյան պարագիծը։ Նախ սկզբից մենք պետք է def perimeter AB-ում սահմանենք perimeter անվանումով ֆունկցիա, որը կանչի ժամանակ ստանում է երկու թիվ AB, որտեղ անուղղանկյան լայնությունն է, B-ն ուղղանկյան երկարությունը։ B-ն հավասար 2 անգամ A + B-ում, B փոխականին վերագրում ենք A եւ B կողմերի գումարի կրկնապատիկը։ Հաջորդ քայլում return B-ում ֆունկցիան վերադարձնում է պարագծի երկարությունը եւ ավարտվում է ֆունկցիայի աշխատանքը։ Հաջորդ քայլով print perimeter 3-4 ֆունկցիան հաշվում եւ արտածում է 3 եւ 4 կողմերով, որտեղ 3-ը ուղղանկյան լայնությունն է, 4-ը երկարությունը, պարագիծը։ Այնուհետև մենք պետք է փոփոխական A եւ B փոփոխականներին արժեք տանք։ Սկզբից սեղմում ենք կան հավասար է int input, ներմուծում ենք A փոփոխականի արժեքը, հաջորդ քայլով B int input, ներմուծում ենք B փոփոխականի արժեքը եւ վերջում print perimeter AB ֆունկցիան, որը մուտքում ստանալով ստեղնաշարից ներմուծված թվերը հաշվում եւ արտածում է այդ կողմերով ուղղանկյան պարագիծը։ Տեսեք, նախապես մենք հայտարարում ենք մի հատ ֆունկցիա, որը ունի անուն։ Ունի երկու պարամետր, որը պիտի կանչվի, իր կանչումը իրականացվում է այս անունով։ Տեսեք, եթե print եմ անում, պարտադիր իր անունը գրում եմ։ Լավ։ Այո։ Կանչելը իրականացվում է այսպես։ Լավ։ Ցանկացած ծրագրի ընթացքում, եթե այս բառը գրեցի, ինքը գտնում է այս ֆունկցիան ու իրականացնում իր գործողությունը։ Լավ, կարող ենք կանչել անգամ, ինչքան մեզ կլինի անհրաժեշտ։ Նախապես տալիս ենք, որ ինքը ունի երկու պարամետր, A եւ B։ Իր մարմինը էսա, պիտի կատարի S ու մեզ վերադարձնի B թիպ։ Եթե ես ներմուծել եմ, կանչել եմ իրան print եմ արել 3 եւ 4, B-ն ի՞նչ է վերադարձնելու ռետուրնը։ Կարող ենք հաշվել։ Կվերադարձնի 14։ 14։ Կգումարի իրար ու կբազմապատկի երկուսով։ Ցանկացած տեղ, եթե ես իրան կանչեմ թիվ դնեմ, ինքը այս բանաձևով քաշվի ինձ ցույց կտա։ Բայց քանի որ ինձ պետք է որ երբ ուզեմ ես թիվը գրեմ, դրա համար իրան փոփոխական կհայտարարեմ, ես թիվը կգրեմ, թող իմ գրած թվով ինքը ինձ արդյունք ցույց տա։ Դա եկեք աշխատացնենք։ Բարձր հիմա ծրագիրն ամբողջությամբ։ Այո։ Ֆունկցիա հայտարարեցինք, որը ունի իր պարամետրը, կանչվում է այս բառով, իր մարմինը ունի եւ պիտի արդյունքը ցույց տա P։ Որտեղ կանչեցի, ինքը կատարելու է տվյալ գործողությունը։ Իրանը պահպանում եմ ես, տալիս եմ run։ Հիմա պիտի տեսեք 14-ը ինքը գրեց, որովհետեւ ես այս մի դեպքում թիվ եմ գրել իր մեջ։ Հիմա ասում եմ գրի այն թիվը, ես եթե տեսեք ավելի ճիշտ կլիներ, եթե օրինակ մենք print-ով գրեինք, չէ, ai թիվը ներմուծել, առաջի թիվը կամ երկրորդ թիվը։ Տեսեք, այստեղ ոչ մի բան չի ասում, բայց ասում պիտի թիվ ներմուծենք։ Ավելի լավ կլիներ, եթե գրեինք 8 ու 6 օրինակ։ Ինքը հաշվեց։ Մի հատ նորից։ Նույն տեղն էլ եկանք։ 5 եւ 9։ Բայ նույն բանն ստացանք։ Բարձա չեք, ինձ որտեղ պետք լինի ուղղանկյան պարագիծ հաշվել, կգրեմ print, այս հրամանը կանչեմ։ Եթե թվերը ուզում եմ A ու B-ի փոխարեն թիվ կգրեմ, եթե չեմ ուզում input-ով կգրեմ իր որևէ թիվը կուզենամ։ Ավելի կարճ, ավելի հարմար հաշվել։ Ավելի հարմար։ Հիմա արշակը հասկացած։ Արշակ չես հասկանում, բայց շատ բարձ ասում եմ, չէ։ Հիմա մյուս խնդրին անդրադառնանք։ Ես պատասխանեմ, ներկայացնեմ։ Ռիման։ Ռիման չէ, ուրիշ։ Հաշվի չենք սարքելու, մի հատ ու որտեղ պետք է հաշվարկ կատարենք, իրան կանչելու ենք։ Լավ։ Միտեղ պետք է մենք ենք հաշվիչը վարքում։ Միտեղ պետք է լինի գումար իրականացնել, միտեղ պետք է լինի բազմապատկում իրականացնել, հա։ Որտեղ ինչ պետք լինի կկանչենք։ Հիմա կասեմ ինչպես է այդ իրականացվում։ Լավ, պատմի Ռիմա ջան։
Պատմի տեսնենք։ Պատմեմ։ Այո։ Ահա, պետք է կազմենք մի ֆունկցիա, որտեղ պետք է բարձրագույն հաշվիչի համար, որի մուտքում ստանալով 2 թիվ եւ 1 գործողության նշան, վերադարձնում է այդ թվերի նկատմամբ կիրառած գործողության արդյունքը։ Նախ առաջին մենք կարող ենք հայտարարել մի ձևի անվանում, որը հայտնի է որպես կալկուլյատոր անվանումով, որտեղ 3 ձևի, այսպես ասած, սիմվոլ ենք ներառել, առաջին երկուսը այն եւ B դրանք թվերն են, իսկ մեկ սիմվոլային տիպի փոփոխական, այսինքն երրորդը գործողության նշաններ են, իսկ ներկայացնում։ Այս գործողության նշանա լինելու, ինքը թիվ չի լինելու։ Դրա համար ասեցի տարբեր։ Եվ դրանից հետո if-ին, որտեղ օրինակի համար, ինչպես տեսնում ենք մեր վերագրած կալկուլյատորի մեջ C-ն որպես գործողության նշան էր, այս դեպքում նույնպես C-ն պետք է հավասար լինի գումարմանը, ոչ թե վերագրենք, այլ հավասար։ Այս դեպքում գումարման ֆունկցիայի ժամանակ այդ երկու թվերի գումարը, այսինքն A եւ B թվերը պետք է գումարի իրար եւ տպի։ Երկրորդ դեպքում if C-ն, որտեղ հավասար է հանածի, հանած նշանին, այս դեպքում կտա այդ երկու թվերի տարբերությունը, A եւ B-ի տարբերությունը։ Երրորդ դեպքում կտա նույնիսկ արտադրյալը, այսինքն A եւ B-ն կբազմապատկի իրար, եւ չորրորդ դեպքում կտա այդ երկու թվերի քանորդը, բաժանելով A եւ B թվերը իրար։ Դրանից ամբողջապես դու հայտարարում ենք 3 տեսակի փոփոխական x, y եւ z-ը, որտեղ x-ը դա ներմուծում ենք x փոփոխականի արժեքը, y-ի դեպքում y փոփոխականի արժեքը եւ z-ի դեպքում z փոփոխականի արժեքը։ Անմիջապես կային վերագրում ենք կալկուլյատոր x, y եւ z-ը, այսինքն ֆունկցիայի կանչ, այսինքն կանչում ենք ֆունկցիա, որպեսզի այն կատարի համապատասխանելու է a-ին, y-ը b-ին, z-ին, այսինքն x-ի y-ի փոխարեն թիվ ենք տեղադրելու, integer տիպի, իսկ z-ի փոխարեն դնելու ենք գործողության նշաններից որևիցե մեկը։ Իսկ ինչի կա, այստեղ այս գրվածը որպեսզի պատասխանեմ, որպեսզի այս դեպքում եթե պետք է օրինակ տպելով print անելու դեպքում տպեր կալկուլյատոր, այս դեպքում կա են գրում, որպեսզի այսպես ասած հերթով տառերի գնան x, y, z եւ k։ Իսկ հավասարի նշանը դա նույն ցենը, որտեղ մեզ պետք է ինչ-որ մի գործողության նշան տպել։ Այս դեպքում տպել է հավասարեն։ Հիմա մեզ ասում էր երկու հատ թիվ գրեք, մեկը x, մեկը y։ Հաջորդը պիտի գրեմ գործողության նշան։ Այո։ Ասեք մի նշան գործողության։ Օրինակ բազմապատկում։ Հաստատելուց հետո ինքը կգերի, որ այս թվերը բազմապատկել եմ իրան ու ստացել եմ այս կաննա։ Այո։ Արդյունքը կանն էր, լավ։ 8-ը իրենից ներկայացրեց x-ը կամ a-ն, նշանը ներկայացրեց z-ը կամ c-ն եւ 4-ը ներկայացրեց y-ը կամ b-ն։ Լավ։ Հիմա ցանկացած գործողության համար եթե ես գրեմ, ինքը հաշվելու է, որտեղ պայմանում ես նախապես ֆունկցիայի մեջ գրել եմ, որ այս ասի ես կանես, գումար ասիկը գումարես, հանած ասիկը հանես, բազմապատկում կասիկը բազմապատկես միմյանց, բաժանում կասիկը վերադարձնես, տեսեք դրանցից մեկն է կատարում, լավ։ Այո։ Ամեն անգամ մեկն է կատարելու, ռեթուրնը, մի ռեթուրն է կատարելու, լավ։ Այստեղ հարցեր մնաց։ Ոչ, հեշտ է։ Եթե չեք հասկացել, ասեք հիմա ասեմ նորից։ Լավ, եթե չկա հարցեր, անցնենք։ Ձեր ձայնը անջատվեց, մի հատ եք ասեք։ Անցնենք առաջ երևի թե չէ, Սարա, այս խնդիրները լուծեցինք, Python-ով ստացանք, խնդիր չեղավ, բոլորով երևի թե հասկացանք։ Ես փակեմ։ Հաջորդին չենք անելու։ Մյուս խնդիրներն ուղարկեմ։ Մյուս հավելվածը որ ճիշտ։ Ուղարկի, ես երկու հատ հարց տամ։ Ինչ արժեք է ստանում ֆունկցիան։ Ֆունկցիան ստանում է այն արժեքը, որը մենք հենց սկզբից հայտարարել էինք, որպեսզի կազմեն այսպես ասած ֆունկցիա, ինչպես օրինակի համար երկարության պարագիծը հաշվելու համար մենք տվեցինք երկարությունն ու լայնությունը, իսկ ան ֆունկցիա կարողացավ գտնել դրանց պարագիծը։ Լավ։ Իսկ ինչ տիպի արժեք վերադարձրեց այդ դեպքում։
ֆունկցիան որ տիպի արժեքից վերադարձրեց։ Integer։ Ահա, թվային տիպի, չէ։ Ու ինչը կարծում։ Հա, թվային տիպի։ Բայց իր մեջ Ամբողջ տիպի, ամբողջ տիպի արասել։ Input արեցինք նաև սիմվոլային, չէ, որովհետև գործողության նշանը թվային տիպի չէր։ Այո, պետք է գործողության նշանը նույնպես արտահայտենք, որ ինքը տվյալ գործողությունը կարողանար կատարել։ Լավ, հիմա եթե պետք լինի հաշվիչ կազմել, դուք կարողանաք իրականացնել։ Այո, հենց նոր, ասենց ասած կարողացանք հաշվիչ կազմել մենք մեծ ձևով։ Դժվարություն չկա։ Սառա ջան, ուղարկեցիր։ Բայց մենք այն էկրանը բացենք, մի հատ սխալները գտնենք այն խնդրի ներսում։ Վերտախտակիվայի։ Ահա։ Որոշենք սխալները, նոր անցնենք խնդրի էլի։ Ես նշեցի, որ ռեթուրնը առաջինից հետո ինքը աշխատանք ավարտում էր, չէ՞։ Ու վերջ, դրանից հետո տպում էր արդյունքը։ Հիմա տեսեք։ Այո։ Նույն խնդիրն է գրված։ Ձեզնից հասնում է 2 րոպե մտածում ենք ու ասում որտեղ է սխալը գտնվում։ Մի դեպքում ճիշտ է գրված, մի դեպքում սխալ։ Ես պատասխանեմ։ Սպասենք, թող մեկ ուրիշն էլ մտածի, հա դու չես ասելու։ Լավ։ Հա, ես էլ հասկացա արդեն։ Ինչ հասկացաք։ Որ մեկն է էլի սխալ։ Կարող ես ասել։ Այս ծախինը սխալ է։ Ինչի համար։ Որովհետև մի րոպե, այստեղ if-ից հետո մի անգամից return-ը անում։ Շատ բարի։ Իսկ այն դեպքերը քննարկու նոր return անում։ Ինչ որ մի գործողությունը կատարելու է ձախ կողմում ու ավարտելու է, լավ, երկրորդը չի դիտարկի։ Լավ, return-ից հետո ինքը աշխատանքը ավարտելու է։ Հա։ Կարող բացեմ խնդիրների մի անգամից երրորդ։ Բացենք անենք ամեն որ անցածնյութն էլ որ իրար հետ կարողանանք վերլուծել։ Ճանապարհի խնդիրն էր։ Երևում է։ Այո։ Խնդրենք թող մեկը կարդա։ Կարդամ։ Դիցուկ Երևան-Գյումրի ճանապարհը բաղկացած է 3 ճանապարհահատվածներից եւ ամեն հատվածն ունի զանգվածի սահմանափակում։ Նկարում կարող ենք տեսնել, որ առաջին հատվածի զանգվածային բովանդակությունը A կիլոգրամ է, երկրորդ հատվածինը B կիլոգրամ եւ երրորդ հատվածինը C կիլոգրամ։ Այսինքն ամեն հատվածի վրա համապատասխան արժեքից ավելի զանգվածով մեքենա չի կարող գտնվել։ Ենթադրենք, թե ինչը գրած։ Ենթադրենք բեռնատար մեքենան պետք է Երևանից գնա Գյումրի։ Ձեր խնդիրն է պարզել, թե ինչ առավելագույն զանգվածով բեռնատար կարող է դա անել, հաշվի առնելով վերոնշյալ սահմանափակումները։ Այսինքն առաջինում A կիլոգրամ, B կիլոգրամ, երրորդ հատվածում C կիլոգրամ, պետք է բեռնատարն անցնել ճանապարհով։ Լավ, ամենքը 3 ճանապարհով պիտի անցնի, 3-ն էլ ունի իր սահմանափակումը, չէ՞։ Այս դեպքում ձեր կարծիքով ինչքան պիտի լինի զանգվածը ամենաշատը, որ կարողանա Երևանից մինչև Գյումրի ինքը գնալ։ Դրա համար ինչ խնդիր պիտի կազմենք։ Մաքսիմում։ Ոնց մաքսիմում, կարող ես բացատրել։ Չէ, միջինը հաշվենք։ Չես կարա միջինը հաշվի, որտեվ ասենք կարողա միջինը 5 լինի, բայց այն ճանապարհը թողի մենակ 4 տոննայից ասենք քիչ բեռնատարը որտեղա փոխի։
Ոչ թե մաքսիմում, այ շատ ապրես Սաթենիկ ջան, մինիմում պիտի հաշվենք։ Էսի մեկանը հիսեմ։ Մինիմում պիտի գտնենք այս 3 ճանապարհներից ամենամինիմումը։ Կարող է մեկում թույլատրվի 5, մյուսում 6, մյուսում 7, պիտի վերցնենք ամենափոքրը, որ բոլոր ճանապարհով էլ հնարավորություն ունենա ինքը հասնել։ Այստեղ մենք մի հատ ֆունկցիա ենք հայտարարում, x, y-ի համեմատում ենք, վերադարձնում է x-ի արժեքը, հակառակ դեպքում վերադարձնում է y-ի արժեքը, այս ցանկացած տեղ կանչելու ժամանակ ես գրելու եմ թիվ, integer տիպի եւ գրելու եմ ամեն ճանապարհի համար թույլատրվող զանգվածը։ Լավ, ասենք այստեղ 4 տոնն է, այստեղ 7, այստեղ 8։ Ինքը հաշվելու է ու գտնելու է դրանց ամենափոքրը ու այդ print անելու ցույց տա, որ մենք իմանանք դրանից շատ եթե արեցի, 2 ճանապարհ անցար, այն մեկը չես հասնելու։ Լավ։ Պատկերացրեցինք ինչ էր խնդրի իմաստը։ Եթե ունենք 4, 8 եւ 5 զանգվածներով թույլատրվող ճանապարհներ, տոննազանգվածներով, այստեղ 4 տոննայից շատ եղավ, չի կարա անցնի։ Այս երկուսը անցավ, այս մեկը չի կարողանա։ Դրա համար 3-ի միջից ամենափոքրը պետք է գտնենք, ու դրանով որոշենք գնալ։ Կար մի մարդ, որ չհասկացավ խնդրի իմաստը։ Ինչ որ դու կարողանում ես բարձրացնել ընդամենը 20 կիլոգրամ, դու չես կարա 30 կիլոգրամ վերցնես ու գնաս, չէ՞։ Կարաս օրինակ 10 վերցնես։ Համաձայն չեք։ Այո։ Մի քիչ կոպիտ եղավ համեմատությունը, բայց երևի տենց ավելի կպատկերացնեք։ Հաջորդ խնդիրը դիտարկենք։ Փաստորեն, եթե օրինակ 5 լիտրանոց տարա է, իր մեջ կարա լցնես 5 լիտր ջուր, դու չես կարող այդտեղ 6 լցնես կամ 8 ու տեղափոխես։ Լավ, եթե 5 է, դրանից շատ չես կարա լցնես։ Հաջորդ խնդիրը կարդանք։ Մերի կարդա։ Ինչպես եւ նախորդ խնդրում մենք դիտարկելու ենք Երևան-Գյումրի ճանապարհները, այս անգամ նրանք երկուսն են։ Առաջին ճանապարհը բաղկացած է 3 ճանապարհահատվածներից եւ ամեն հատված ունի զանգվածի սահմանափակում։ Նկարում կարող եք տեսնել, որ առաջին հատվածի զանգվածային թողունակությունը A կիլոգրամ է, երկրորդ հատվածինը B կիլոգրամ, երրորդ հատվածինը C կիլոգրամ։ Այսինքն ունեն ամեն հատվածի վրա համապատասխան արժեքից ավել զանգվածով մեքենա չի կարող գտնվել։ Համապատասխանաբար երկրորդ ճանապարհի առաջին հատվածի զանգվածային թողունակությունը E կիլոգրամ է, իսկ երկրորդ հատվածինը D կիլոգրամ։ Ենթադրենք բեռնատար մեքենան պետք է Երևանից գնա Գյումրի առաջին կամ երկրորդ ճանապարհով։ Ձեր խնդիրն է պարզել, թե ինչ է առավելագույն զանգվածով բեռնատար կարող է դա անել, հաշվի առնելով վերոհիշյալ սահմանափակումները։ Նախորդ խնդրի սկզբունքով մտածում ենք ու պատասխանում Այստեղ մաքսիմումը պետք է գտնենք։ Թե միջինը։ Թե ընդհակառակը պիտի գտնենք 2 ճանապարհների մինիմումը։ Հետո դրանց միջից մաքսիմում որոշենք։ Այսինքն պետք է գտնենք առաջին ճանապարհի մինիմումը, հա երկրորդ ճանապարհի մինիմումը, դրանից հետո գտնենք այդ երկուսի, չէ՞ մինիմումը։ Դրանից երկուսի մաքսիմումը։ Մաքսիմումը, ոչ թե մինիմումը։ Երկու դեպքում մինիմում ենք որոշում, հետո այդ մինիմումների միջի մաքսիմումն ենք որոշում։ Լավ։ Հիմա հարց ունենք։ Ինչի համար ֆունկցիա կիրառեցինք։ Օրինակ հաշվի չէ, ինչի համար կիրառեցինք։ Որպեսզի գործողությունները կատարենք ավելի կարճ, ավելի հակիրճ, ավելի հեշտ։ Լավ, պատասխանում է Սաթենիկը, Սաթենիկը թող գրի ոչինչ։
Ինչից ենք իմանում, որ հենց դա ֆունկցիա է, այլ ոչ թե օրինակ len կամ sum։ Ինչից ենք իմանում Սաթենիկ, որ ինքը ֆունկցիա է։ Որ հրամանից։ Ես ասեմ, Բայց ինքը գիտի գրում է, չէ։ Լավ, ասա, կարողա չլսեց ինչ հարցրեցինք։ դեվ Շատ բարի։ Քանի անգամ կարող ենք ֆունկցիան նույն ֆունկցիան կանչել։ Ինչքան անգամ ուզում եք, ուղղակի մի անգամ կկատարվի ճիշտ։ Ահա, խնդրի տարբեր մասերում կարող ենք անընդհատ կանչել իրան։ Իրա մեջ փոփոխականը համարվում է լոկալ, որ ինքը կիրառվելու է միայն այդ, ասենք ամեն ֆունկցիայի մեջ կարող է գրել ABC ու ամեն ֆունկցիայի համար ինքը ինչ թիվ գրեիր այդ էր կատարելու, լավ։ Իսկ գլոբալ կհամարվի փոփոխականը, որ ամբողջ ծրագրի ընթացքում եթե գրեցիր, ինքը հաշվելու է։ Իսկ լոկալը, եթե մենակ այդ ֆունկցիայի մեջ, օրինակ կալկուլյատորի մեջ մի հատ ABC-ից գրել, այդտեղ գրես, հաշվես։ Հաջորդի մեջ, ասենք մինիմում պիտի հաշվես, էլի կարաս ABC-ն օգտագործես։ Լավ, խնդիր չի առաջացնելու։ Հիմա քանի որ այսօր վերջի դասն էր, ինձ թվում էր ամբողջությամբ երևի թե էլի հասկացանք, այսօր մի քիչ երևի պասիվությունը շատ էր։ Ես կուզեի ամեն աշակերտ ասել ինչը հավանեց այս ընթացքում ամբողջ դասընթացից, ինչը շատ դուր եկավ իրեն, ինչը ամենաշատը հասկացավ։ Եվ կուզենայի նաև, քանի որ ինչ որ ինքը կարող է շարունակական բնույթ էլ ունենա, ինչ կուզենայիք սովորել, որ չսովորեցինք այսօր, կամ այս ընթացքում։ Հիմա ամենքս մի երկու բառով ասում ենք։ Մի րոպեի ընթացքում։ Ռիմա։ Ինձ համար շատ հետաքրքիր էր անցավ այս դասը, որովհետև ես իմ ուղղությունից որ ինձ վերցրել են ծրագրավորումն է։ Կարևոր էր իմ համար, որ հասկացանք օրինակ հենց թե ոնց պետք է հայտարարենք, if-else-ի մասին նորից կրկնեցինք, սովորեցինք, ծանոթացանք մի շարք փոփոխականների, Python ծրագրավորման լեզվան նույնպես ծանոթացանք, մեկնաբանությունների, որոնք շատ կարևոր են։ Ու կարծիքով քեզ հետագայում պետք է լինի այս անցած նյութը։ Այո։ Շատ բարի։ Ու ես մի բան կուզեի ավելացնել, որ եթե այսպես ասած շարունակվի, մնացած բոլոր մի քանի ծրագրավորման լեզուներին ուշադրություն դարձնենք, դրանցով էլ աշխատենք։ Լավ, եթե ընդհանուր առմամբ Ռիմա ջան, եթե որևիցե մի ծրագրավորման լեզու հասկացար, դու կարող ես մնացածը իրար հետ կապված են։ Ահա։ Որովհետև ասենք, եթե այստեղ ինթա փոփոխական է, այն մետեղը ուրիշ բան, բայց էլի նույն փոփոխականն է լինելու։ Նույնն է, շնորհակալություն Ռիմա։ Օրինակ ես ինֆորմատիկա այդքան էլ չէի սիրում, որտեղ դպրոցում ուղղակի 4-ից համակ դաս էինք սովորում ու պատմում։ Ու ընդհանրապես այդքան էլ շատ պատկերացում ունեի։ Ինչ։ Որտեղից ես։ Հյուրեղավանից։ Հյուրեղավան, լավ։ Ու ընդհանրապես այդքան շատ պատկերացում չունեի ծրագրավորման մասին, իր լեզուների մասին։ Այս դասընթացին, որ մասնակցեցի, էլի սկսեցի իմանալ մի լեզու, որոշակի չափով կարողանալ աշխատել դրանով։ Աստորեն այս դասընթացի օգնությամբ սիրեցիր ինֆորմատիկան։ Այո։ Շատ բարի։ Արշակ։ Գոնես ասա Արշակ ջան։ Այո, դե մենք դպրոցում անցնում ենք ալգորիթմները, ուղղակի համակարգչի մեջ չէինք օգտագործում, 9-րդ դասանում էլի պետք է անենք։ Ավելի մեծ պատկերացում ստացա։ Իսկ ծրագրավորման լեզվի հետ կապված, ասենք այս ալգորիթմը, որ գրում ենք ծրագրի ներսում։ Ինչ կնել եք։ Ասում եմ, ավելի հետաքրքիր չէ, որ ալգորիթմը հենց ծրագրի ներսում ենք գրում ու արդյունքը տեսնում։ Այո։ Լավ, Աստղիկ, Աստղիկը ոնց որ գրեց, չէ։ Մերի։ Ինձ ամեն ինչն էլ հետաքրքրեց այս դասին, որ ծանոթացանք նոր համակարգչային լեզվի հետ, մանավանդաշատ հետաքրքրեց ծրագրավորման լեզվի։ Ծրագրավորման լեզվի հետ շատ հետաքրքրեց դա ու խնդիրների լուծումը շատ հետաքրքրեց։
Իսկ դու գիտես ինչ էր իրենից ներկայացնում ալգորիթմը։ Ալգորիթմը գործողությունների հաջորդականություն է, որի վերջում հանգում ենք որևէ արդյունքի։ Շատ բարի, Սաթենիկ։ Սաթենիկն էր գրում։ Սաթենիկը գրեց։ Սաթենիկի գրածը Հա, եկասենյակ, հա, գրել եմ, ես ուղղակի չի կարողam խոսել, որովհետև տանը ռեմոնտ ենք անում։ Դրա համար կարում ես խոսի։ Հա, ասեմ ինձ ամեն ինչն էլ շատ դուր եկավ, բայց ամեն ինչ շատը որ հավանեցի, դա մաքսիմում, մինիմում գտնել էր խնդիրների մեջ։ Իսկ քո կարծիքով անցածը քեզ պետք է կա կյանքում։ Այո։ Լավ, գոնե մի քիչ մտածել սովորեցինք, չէ՞։ Ահա։ Շատ գիտելիքներ գոնե ձեռք բերեցինք։ Շատ բարի, Աստղիկը կարում էր, չէ՞, խոսալ։ Թելի խնդիր ունի։ Դաս Աստղիկ ջանից թված խնդիր ուներ։ Հետաքրքիր է դասերը, անկեղծ ասած, ինչքան է աշխարհս ինձ զարգանում է, ես համակարգչով օգտվել շատ չեմ սիրում, բայց թե այս դասը հետաքրքիր էր, երբ որ համակարգչով փորձեր արեցինք, խնդիրներ լուծեցինք ու հետաքրքիր անցավ։ Ինչը կուզեիր փոխենք։ Վերջին ասած, ես շատ չեմ սիրում, չգիտեմ։ Լավ, Սոնյա։ Մենակ Սոնյան մնաց։ Հա, դե մենք դպրոցում դեռևս չէինք անցել ծրագրավորման լեզուները ալգորիթման, որոշ չափով ես պատկերացում կազմեցի ու 9-րդ դասարանում որ սովորենք, արդեն իմ համար ավելի հեշտ կլինի եւ ըմբռնել եմ։ Իսկ ո՞ր մասը քեզ դուրս չեկավ դասընթացի։ Չէ, հավես էր դասերը։ Լավ։ Ռիման թող ասի, որ մասը իրեն դուրս չեկավ ու ավարտենք։ Չէ, իմ համար բոլոր մասերն հետաքրքիր էր։ Ճիշտ է, ասենց մի մասին արդեն ես անդրադարձել էի, իմացել էի, բայց էլի վերհիշեցի ու իմացա։ Շատ բարի։ Իսկ իմ վարելու մասին ինչ կասեք, ձեզ դուր է գալիս թե ոչ։ Հա, շատ։ Այո, շատ։ Այո։ Այո, շատ։ Դե որ տենց լավ դուրներ եկել, կկանչեմ կգաք մի օրից մոտ 10 ես գավառում եմ աշխատում, գավառի 7 դպրոցում կգաք, այստեղ դաս կանենք։ Անպայման։ Դե լավ։ Ուրեմն այսքան այդ կատակ իհարկե։ Եթե բան չունենք ավելացնելու, Սարա ջան, երևի թե ամփոփեցինք ինչ կար անցանք։